Բարի լույս, ժողովուրդ ջան, շատ կարևոր խոսակցություն ունենք։ Ես փորձելու եմ հնարավորինս կարճ խոսել, բայց շատ, շատ, շատ կարևոր խոսակցություն է։ Ուրեմն թող ինձ չլսեն այն մարդիկ, հենց հիմա կարող են անջատել, ովքեր արդեն որոշել են, որ ընտրեն Նիկոլ Փաշինյանին։ Թող ինձ չլսեն նաև այն մարդիկ, ովքեր որոշել են կոնկրետ, որ պետք է ընտրեն կամ Սամվել Կարապետյանին, կամ Ռոբերտ Քոչարյանին, կամ Գագիկ Ծառուկյանին։ Այդ մարդիկ թող չլսեն, որովհետև այս խոսակցությունը այլ մարդկանց համար է, բոլոր նրանց համար է, ովքեր որ չեն որոշել, որ ընտրեն և տատանվում են։ Ուրեմն մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ շուրջ 150 հազարից 200 հազար մարդ կա հենց հիմա, հիմնականում քաղաքային բնակչություն, գյուղերում էլ կա, ովքեր որ չեն ուզում ոչ մի պարագայում, ոչ մի կոնֆիգուրացիայում Նիկոլ Փաշինյանին ընտրեն և ոչ մի դեպքում չեն ուզում ընտրեն օպոզիցիոն եռյակին, ում մասին խոսեցի։ Խոշոր օպոզիցիոն եռյակի մասին է խոսքը գնում։ Եվ պատճառը գիտեք որն է, որ, այսինքն, ընդդիմադիր են հայացքներով, չեն ուզում, որ Նիկոլ Փաշինյանը մնա, բայց նաև չեն ուզում, որ ընտրեն ընդդիմադիր եռյակին։ Հիմա թե ինչի չեն ուզում ընտրեն ընդդիմադիր եռյակին, վախեր ունեն։ Դրա համար եկեք դնենք, որ վախեր ունեն։ Դա ընդդիմադիր եռյակի պրոբլեմն է, թե ինչի այդ վախերը կա, և մինչև այս պահը այդ խնդիրը չի լուծվել, այսինքն իրանք չեն կարողացել այս ձայները վերցնեն, սա ռեալ 100%-անոց ուսումնասիրություն եմ ես ձեզ ասում, և եթե պրոցեսը գնա այնպես, ինչպես որ հիմա կգնա, որ գնում է, ու հանկարծ այս 150 հազարից 200 հազար մարդը այն պատճառով, որ չի ուզում, որ Նիկոլին ընտրի, բայց չի էլ ուզում, որ օպոզիցիոն եռյակին ընտրի, չգնա ընտրական տեղամաս, էլի հայրենակիցներ, կամ հանկարծ գնա ընտրական տեղամաս և ժողովրդի լեզվով ասած ցխի իր ձայնը, հա, իշխանությունը կարող է մնալ։ Եվ կարող եք, գիտեք ինչ տեղի ունենալ, որ Երևան քաղաքում այդ մարդկանց պատճառով, իրանց պասիվության պատճառով 75 հազար ձայնով 1 միլիոնանոց մեգապոլիսում, հայկական մեգապոլիսը, չէ, Հայաստանի մեգապոլիսն է Երևանը, Ավինյան Տիգրանը քաղաքապետ է աշխատում և քաղաքի հերա անիծելը, ասենք, իր կառավարումով։ Չասեմ ինչ է կատարվում քաղաքում, ովքեր Երևանում ապրում են, գիտեն։ Ահա որը։ Այդ նույն բանը տեղի ունենալու պետության հետ։ Եթե այս 150 հազար, 200 հազար մարդը չգնա ընտրական տեղամաս։ Հիմա օպոզիցիոն ուժերը ինչ են անում, ասում են դուք կարևոր եք, պետք է գնաք անպայման ընտրական տեղամաս, բայց առաջարկություն չունեն։ Այսինքն չկա առաջարկ, ինչ եք առաջարկում այս մարդկանց։ Այսինքն ասում են, խոսում են, որ այո, մենք հեչ չենք ուզում, որ նրանք գան, բայց պետք է Նիկոլն էլ չլինի, այ ինչ եք առաջարկում այս մարդկանց։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մենք ունենք կոնկրետ առաջարկ։ Հանրային դաշինք այս 150-ից 200 հազար մարդու համար, որը հետևյալն է։ Սիրելի հայրենակիցներ, պետք չի վախենալ այն իրավիճակից, որ այդ իրողությունը կա, կան այդ երեք խոշոր ուժերը։ Բայց պետք չի վախենալ, որ այ որ եթե Նիկոլը գնա, Նիկոլին ճանապարհենք տուն, բա որ էս երեք ուժերը բացարձակ իշխանություն կազմեն։ Որտեւ տեսեք, խոսակցությունը գնում է բացարձակ իշխանության մասին։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ մենք կարող ենք այդ 150 հազար, 200 հազար ձայնը կոնսոլիդացնելով միտեղ, ձևավորել հանրային առաջարկ, պարտադրել այս երեք ուժերին, ստիպել այս երեք ուժերին, որտեւ առանց իրանց չի լինում իշխանափոխությունը։ Ձև չկա իշխանափոխություն անել։ Եվ ոչ թե վախենալ, այլ պարտադրել հանրային պրոդուկտը այս երեք ուժերին և փոխել իշխանությունը։ Որովհետև նայեք, այդ վախը բերելու է մի բանի, որ մարդիկ չգնան ընտրական տեղամաս, և Նիկոլ Փաշինյանը իր ընտրազանգվածը մոբիլիզացիա տանելու է ընտրության և կրելու է։ Ու լինելու է խայտառակություն ցածր տոկոսով, բարձր ձայն, որի արդյունքը լինելու է տոտալ խայտառակություն, տոտալ խայտառակություն և երկրի համար ահավոր ցնցումներ, և այն ինչ որ մենք ամեն օր խոսում ենք մեր ինքնության պաշտպանության, մեր պետությունը պահելու համար։ Հիմա այս մեր ներքին վախերը չպետք է մեզ բերի նրան, որ մենք չկարողանանք այս ամեն ինչը կարգավորել և կապիտալիզացնել այս 200 հազար մարդու ձեռքին եղած ուժը։ Սա հզոր ուժ է, ժողովուրդ, սա հզոր ուժ է։ Ես հասկանում եմ, թե իրանք ինչի չեն Նիկոլ Փաշինյանին ընտրում, դա պարզ է, այդտեղ քննարկելու բան չկա։ Ես նաև հասկանում եմ, թե ինչի չեն իրանք ընտրում ընդդիմադիր եռյակից որևէ ուժի, որովհետեւ արդեն իրանք կողմնորոշված են, իրանք չեն ընտրելու, իրանք ասում են չենք ընտրելու իրանց, վсё։ Բայց նաեւ այստեղ ուրիշ պրոբլեմ կա, որ իրանք կարող է իրանց ձայները ջարդեն, ջախջախեն եւ ոչ մի տեղ չհասնեն։ Եւ դրա արդյունքում էլի եմ ասում, Երևանի օրինակ ամենալավ օրինակն է։ 75,000 ձայնով Ավինյան Տիգրանը աշխատում է մի միլիոնանոց քաղաքի քաղաքապետ։ Եւ ահավոր վիճակ է այս քաղաքում։ Հիմա հետ գալով այս մեր առաջարկին։ Ուրեմն այս առաջարկը դուք էլ կարող եք հիմա ձեր մեկնաբանություններով առաջարկներ ներկայացնել։ Բայց իմ առաջարկը հետեւյալն է, որ դուք ձայները կոնսոլիդացնեք քվեարկելով մեր օգտին, մենք հանրային պայմանագիր, հանրային դաշինք ձևավորենք ձեր հետ, մենք դա պարտադրենք եկած օպոզիցիոն ուժերին, մեր պայմանները եւ այն վախերը, որ մենք ունենք, այսինքն Հայաստանը հետ չպետք է գնա։ Այն այլանդակությունները, որ կատարվել են Հայաստանում, չպետք է կատարվեն, չպետք է հետ գա։ Այսինքն մենք սա կարող ենք անել, մենք սա կարող ենք պարտադրել։ Այս իշխանության վարած քաղաքականությունը չպետք է լինի, սա էլ է գնում մյուս կողմ։ Հայաստանը գնում է առաջ եւ մյուս ընտրություններում արդեն այս 150,000, 200,000 մարդը լինելու է ավելի շատ։ Եւ արդեն նոր իշխանությունը ձևավորելու է այս ժողովուրդը արդեն շատացած, որովհետեւ այն մյուսների մեջ էլ է հավատ ներշնչված լինելու, որ դա հնարավոր է։ Եթե մենք շարունակենք այս ճանապարհով, այսօր հիմա կա, որ դե Նիկոլին չենք ուզում, բայց սրանց չենք ուզում, բան, դե բան Նիկոլին չենք ուզում, սրանց չենք ուզում, բան չենք ուզում, դե որտեղ դե դա բան չգնանք ընտրության, որ դե դա գնանք ամեքս 5000 ձայն տանք մի հատ ուժի, ասենք այդտեղ ծխենք այդ ձայները, բան, ելնելու է խայտառակ բան, եթե այս խոսակցությունը մեր մեջ չկարողանանք շարունակել եւ միսու արուն տալ դրան։ Չդարձնենք դա կապիտալ։ Ժողովուրդ, անկեղծ եմ ձեզ ասում։ Տեսեք, մենք ուզում ենք, որ իշխանությունը փոխվի։ Երրորդ ժամկետով չի կարելի Հայաստանում իշխանություն ընտրել, սա մեկ։ Երկրորդը, չի կարելի ունենալ իշխանություն, որը բացարձակ իշխանություն ունի, որ մենակով կրել է ընտրությունները, չի կարելի ունենալ։ Հիմա եթե լսեք օպոզիցիոն եռյակին, իրանք էլ են ուզում մենակով կրեն իշխանությունը։ Մենակով որևէ ուժ իշխանությունը կրեց, վատ ալնելու։ Շատ վատ ալնելու։ Չի կարելի դա թույլ տալ։ Որպեսզի որևէ ուժ մենակով չկրի իշխանությունը, այս 150,000-ից 200,000 մարդը, սա հստակ թվեր եմ ես ձեզ ասում, հստակ, պետք է իր ձայնը դարձնի պրոդուկտ, այսինքն կետեր, որոնք պարտադրում է անցած ուժերին, դե իմ ասում են, չէ, այս երեք ուժը 100% անցած են բանը։ Ես կարծում եմ մենք էլ ենք անցած, բայց այդ քիչ է, այդ քիչ է։ Պարտադրանքի համար ուժ է պետք, շատ ուժ է պետք պարտադրելու համար քո նախապայմանները։ Մենք այս իմաստով տարբերվում ենք մնացած բոլորից։ Նայեք, մենք առաջարկել ենք շատ հեղինակավոր հայ մարդու, ով որ այդ բոլոր երեք ուժերից էլ բարձր ռեյտինգ ունի, բոլոր հարցումներում կարող են նայել, ով որ կարող է լինել հանրապետության նախագահի պաշտոնում։ Խոսքը գնում է քաղբանտարկյալ Միքայել Աջապահյանի, արքեպիսկոպոս Միքայել Աջապահյանի մասին, որ հոգեվորական է մեր ազգային մտածողության մեջ, նախկին իշխանության ժամանակ ջախջախել է նրանց իր քննադատություններով, գործող իշխանության ժամանակ ջախջախել է այս իշխանության, այսինքն ոչ մեկով կաշկանդված չի, ոչ մեկով։ Եվ այս մոդելով ու այս երեք ուժերը, ես ասեմ, ընդդիմադիր օպոզիցիոն եռյակը չի ուզում, որ հանրապետության նախագահը լինի տենց մարդ։ Որտեւ այս առաջարկը մենք արել ենք, առաջարկել ենք, որ իրանք միանան, իրանք չեն ուզում միանան։ Ինչի՞։ Որտեւ ուզում են իրանք հաղթեն, այսինքն բոլոր նրանք, ովքեր չեն ուզում, ոչ կոնտրոլնի իրան հակակշռող բան ունենալ, հա, մարդ ունենալ, ինստիտուտ ունենալ, հա, ուզում են իրանց կոֆե դնողին բերեն դեն նախագահ, ոնց որ այսօր է։ Հա, ասենք, sense մի հատ նախագահին ուզում սարքեն փալաս։ Փալաս, ուզում են միշտ լինի փալաս, փալասների ինչքան բան կա, ինստիտուտ կա, որ կարա իրանց հակակշռի, լինի փալաս։ Բայց փալասներով երկիրը չի առաջ գնալու։ Փալասներով երկիրը վար է գնալու, ոնց որ մի վար է գնում։ Հիմա դրա համար մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, մենք ունենք կոնկրետ մոտեցումներ մեր ազգային հիմնախնդիրների վերաբերյալ, արկածախնդրությունից զերծ մոտեցումներ, երկիրը չտանել ցնցումների եւ հակակշիռներով բազմաուժ իշխանություն ձևավորել, չթողնել, որ որևէ իշխանություն ունենա բացարձակ իշխանություն։ Եվ այս բազմաուժ իշխանությունը հանրային դաշինքի կետերով, այսինքն այն կետերով, որ ժողովուրդը այդ 200,000 մարդը, նաև մնացածներն են դա ուզելու։ Ուզում են, որ այս կետերն իրականացվի, այսինքն չպղծվի մեր ազգային մշակույթը, չուրացվի մեր պատմական հիշողությունը, մեր պետական ինստիտուտների հեղինակությունը բարձրացվի, տնտեսությունը լավարկվի, հազար ու մի բան անվտանգության վերաբերյալ խոսում ենք ամեն օր։ Հիմա այս եթերը դրա մասին չեմ ուզում դրա մասին խոսում։ Եվ այս խնդիրները կարգավորել։ Այլապես այս վախերով, այս ֆոբիաներով բանով, քարոզարշավի մեջ ենք, չէ, ամեն օր շփվում ենք մարդկանց հետ։ Ժողովուրդ ջան, լինելու է խայտառակություն, լինելու է խայտառակ բան։ Չենք կարողանալու այս վիճակից դուրս գալ։ Էսա իմ առաջարկը, եւ ես սա եմ ուզում առաջարկել։ Եվ ես ձեզ ասում եմ, ես էլ կոմպրոմիսների գնացող մարդ չեմ այն իմաստով, որ կարող է ասենք կոմպրոմիսի գնանք, հա մենք կոմպրոմիսի գնանք, համաձայնվենք ինչ որ բաների, որը որ մեր ժողովուրդը մերժում է։ Մոռացեք, բացառված է։ Դա անելու լինեինք, հիմա այդ ուժերի մեջ տարալուծված կլինեինք։ Այդ ուժերի մեջ հիմա արդեն բան ենք եղել, տենց ամորֆ ձևի, սենց մեզ աղացել, տարել է, գնացել էինք։ Կարող է ժողովուրդ ջան առաջին հայացքով բարդ ա թվում սա, այս ինչ որ ես ձեզ ասում եմ։ Սա միակ խոսակցությունը չի։ Դեռ մինչև հունիսի 7-ը կա ժամանակ։ Ես շարունակելու եմ խոսել այս մասին։ Ես շարունակելու եմ ձևավորել այս հանրային դաշինքի առաջարկությունը։ Բայց շատ ուշադիր է պետք լինել, որովհետև եթե, էլի եմ ասում, սա չստացվեց, ոչ թե մնալու ամեն ինչ նույնը, ավելի վատ է լինելու։ Ամենայն անկեղծությամբ։ Ամենայն անկեղծությամբ։ Ես ոչ մի ձևի, ոչ մի կաշկանդվածություն չունեմ, որովհետև այս ընտրությունները մեր համար Ռուբիկոն է։ Կամ ստացվում է փոխել այս երկիրը դնել նորմալ ռելսերի վրա, կամ լինելու է խայտառակություն։ Որովհետև այս ստացվելու պարագայում նաև Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընտրություններով իշխանությունը փոխվելու է։ Հասկանում եք ինչ է լինելու։ Հայաստանի պատմության մեջ ընտրություններով իշխանությունը երբեք չի փոխվել։ Նաև այս իմ առաջարկը բերելու է նրան, որ մեր երկիրը դառնալու է իրական ժողովրդավարական երկիր։ Որովհետև ասեմ ես ձեզ, որևէ երկրում, որ ընտրություններով իշխանությունը երբեք չի փոխվել, այդ երկիրը չի կարող ժողովրդավարական երկիր համարվի։ Ինչ ուզում է խոսան, ազատ մամուլ, բանով ինչ ուզում է խոսում, ասա ժողովրդավար, տենց չի ժողովրդավարականը։ Պետք է ընտրություններով իշխանությունը կարողանաս փոխել։ Եթե չի ստացվում փոխել ընտրություններով, երբեք չկա այտենց փորձ, խոսալ որ դա ժողովրդավարական երկիր է, հիմարություն է դա։ Իսկ Հայաստանում երբևէ չի եղել ընտրություններով իշխանությունը փոխելու նախադեպ, չկա այտենց բան, չի եղել։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ձեզ ասել, որ մենք այս հնարավորությունը ունենք։ Ես կսպասեմ ձեր արձագանքներին։ Ես ադեկվատ մարդ եմ, ես հասկանում եմ, որ իմ եթերները նայում է, չգիտեմ, 10,000, 15,000, լավագույն դեպքում 30,000։ Մեզ պետք է, որ այս 150,000, 200,000 մարդը դիտի։ Այս ուղերձը ուղղված չի, կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանի ընտրողներին կամ այն մարդկանց, ովքեր կողմնորոշվել են արդեն, ուզում են ընտրեն Սամվել Կարապետյանին, Գագիկ Ծառուկյանին, Ռոբերտ Քոչարյանին։ Իրանց ուղղված չի։ Այս խոսակցությունը ձեր հետ չի։ Այս խոսակցությունը այն մարդկանց հետ է, ամփոփելով ասեմ, ովքեր չեն ուզում ոչ նրանց ընտրեն, ոչ նրանց։ Եվ մենք հանրային դաշինք ենք ուզում ստեղծել, դառնալ ձեր ձեռքի մուրճը, ձեր ձեռքի ցանկացած տեսակի, չգիտեմ, ինչ ձևի բան եք, գործիք եք պատկերացնում, այս խայտառակությունը քանդելու եւ նորմալ երկիր կառուցելու համար։ Այլապես էլի կհանգենք նույն հանգրվանին, մի նեղացեք, բայց Երևանի օրինակը ես մեր երեսով եմ տալու անդադար, երեսներովս եմ տալու, որովհետև բոլորիս մեղավորության արդյունքում է նաև, որ չի ստացվել։ Այս խոսակցությունը այն ժամանակ չենք ունեցել մարդկանց հետ։ Խելքներս չի ասել, չգիտեմ, չենք ունեցել այս խոսակցությունը։ Եվ բոլորիս մեղքով 75,000 ընտրողով 1 միլիոնանոց մեգապոլիսում Ավինյան Տիգրանը քաղաքապետ է աշխատում։ Այդ խայտառակություն է։ Խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը, այս խոսակցությունը շարունակվելու է, շարունակելու ենք խոսել այս մասին եւ բազմապատկեք այս էֆեկտը եւ արձագանքեք։ Ես հերթով ամեն ձեր մի արձագանքին, ամեն ձեր մի առաջարկին արձագանքելու եմ այս ամբողջ քարոզարշավի ընթացքում։ Այսքանն էի այսօր ուզում ասել։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։